Մի խումբ երիտասարդների նախաձեռնությամբ Անկախության հրապարակում այսօր անցկացվել է ֆլեշմոբ, որի նպատակն էր հետիոտներին ճիշտ կողմնորոշել և ցուցանակների միջոցով ուղղորդել, որպեսզի փողոցն անցնեն գետնանցումների օգնությամբ։ Քաղաքի որոշ հատվածներում գետնանցումներ կան, բայց դրանք տարիներ շարունակ չեն շահագործվել և հիմնականում վերածվել են աղբանոցների։ Անկախության հրապարակում գտնվող այս գետնանցումը, որն իրար է միացնում մեծ երեք փողոցներ, արդեն վերանորոգվել և ենթակա է շահագործման։ Ֆլեշմոբի կազմակերպիչները Գյումրու ճանապարհային ոստիկանության աշխատակիցների աջակցությամբ այս մեկ օրը փորձել են մարդկանց ստիպել մտնել և փողոցի հակառակ կողմում հայտնվել գետնանցումով։ Մենք մեր ընկերների հետ անցնելով այս գետնանցումով նկատել ենք, որ բնակիչները վերջի վերջո դեռևս չեն նկատել, որ գետնանցումը արդեն պատրաստ է, կարող են գետնանցումով անցնել և պարբերաբար խախտելով ճանապարհային երթևեկության կանոնները սխալ կերպով են անցնում փողոցները և մենք որոշեցինք ինչ-որ ֆլեշմոբի կարգի ակցիա կազմակերպել, որի արդյունքում թեկուզ չնչին քանակությամբ, բայց մարդիկ ևս մեկ անգամ կտեղեկանան և կիմանան ինչ ձև ճիշտ անցնել ճանապարհային կանոնները չխախտելով ճիշտ կանցնեն ճանապարհը։ Դե թող գրեն գետնանցը գործում է, որովհետև գետնանցների մեջ գարշահոտ է գալիս մյուսներին, որ հանդիպում ենք, դրա համար ոչ ոք ռիսկ չի անում։ Առաջի անգամ եմ անցել ու շատ հաճելի էր։